Մալանցոց աղի փեսեն։ Իրեք մարդ գացին ճաղաց։ Ճաղցպան երկսվի աղուն աղաց, մեկին չաղաց, մութն էզար։ Ճաղցպան ասաց, էլ եկիր թանք, կիշեր կողեր չգան մեթալնեն։ Են մեկն ասաց, ես կարժիմ 10 մարդ։ Են մեկելն ասաց, ես 15 մարդու չափ եմ։ Մեկն ասաց, ես 20 մարդու չափ եմ։ Ճաղցպան ասաց, օրին պես քո չաղեք, եսնել խեցե կելնենք 45 մարդ։ Իրիկվան մեկ մարդ մետու տրան վերեն, տուր չպացին։ Մարդն ասաց, աղբերքեր, տուր պացեք կամ, հիմաղուն աղամ։ Ներսի մարդեր ասին, դու ով ես, ըլնիս թակավարել տուր չնք պանակու վրեն։ Դրսու մարդն լանգեն էզար, տուր կոտրեց, տեղից թռուց էզար պատ։ Ներսի մարդերուն սարսապ տարավ, չելան կանին հարեջ։ Ճաղցպան էտոնց ասաց, թե դուք կասեք մենք 1, 10, 15 մարդու չափ ենք, անչի չեք ըլնի կայնի։ Դրսու մարդն ասավ, եկեք իմ պեր տվեք իմ շալակու վրեն պիրեմ ներս։ Մեկն հիրար չարեց, չգխշացան, բախեցան։ Էնել էնու պերից կեց ուր ճվու վրեն, առավ եկավ ներս։ Են մեկելներու աղուն ճաղցեն էխան, էնուար իլից վերեն։ Ասավ, ինչու տուր չպացիք իմ վերեն։ Ասին, մենք վախեցանք, վախի խամար չպացինք։ Թե վախենալու խամար չեղեր, ես կկամ ձեր վսկեր կքաշեմ, համա որ վախենալու խամարա, ձե կներեմ։ Վերջ նստավ, ինու արկելխու վերեն յարեմ կեր, ձերի տուր ինու յարեն սրպեց էթալ կետին։ Հետոան կսկսեցին ուրենց խոսել, ասին, ես մարդ օրիս կան կոչաղա, ասրուց վարնի հավել, ուր ասոր կելող կոտրածա։ Են մարդ ասավ, ինչա կխուր խտեք, զիասեք թե չէ կելիմ ձեր վսկեր կքաշեմ։ Են մարդեր ասին, մենք կոսենք, թե ինորիս կոչաղ վարնա, որ ինու կելող կոտրածա։ Ասավ, իմ խերելավ, որ տեղեն օրզի աղջիկ ուզեց, ես չխավնա։ Վերջին մեկ օր 2 դավրեշ եկան մեր տուն, իմ խեր էտա դավրեշներուն ասավ, իմ տղեն որ տեղեն աղջիկ ուզեցի չխավնավ, տու դավրեշ մարդ եք, կանգալացող եք, տու գիտեք, որ տեղ լավ աղջիկ կա, ասեք մեկ պիրեմ իմ տղին։ Դավրեշներ ծեն չխանին։ Իմ խերնել զիկ ասաց, ար ինուանց թաղից խաց տար, թղչում խալիսուն մնան էրթան։ Ես արա ինուանց խաց թաղից տարա հոդեն, խաց կերան։ Են մեկ դավրեշին ասաց, էս տղային գիտես թե որ աղջիկ հարմար կգա։ Են մեկ դավրեշ ասավ, ես կմտածիմ, ոչ մեկ աղջիկ էսօր հարմար չի գա, անչի որ իսա շատ կոչաղ տղայա։ Են մեկ դավրեշ ասավ, անչի, դու չտեսար որ մենք կացինք մալանցոց աղիկոներ, ինուար աղջիկ էս տղայից շատ լավ էր։ Ասավ, հավատա ես չտեսա, փարդի հարեջն էր։ Էնպես ասելով, իմ սիրտ էտա աղջկա վերեն ավիրավ։ Էլ ոչ ես դավրեշներած խարցնեցի, թե մալանցոց աղի տներ որ տեղնա, ոչ էլ ինանք զիասին։ Ես էլ եկա տուն, շատ մարախլի եղա, օրավուր հետև շատ տկարացա մարախից։ Են մեկ օր իմ խեր խարցնեց իմ ընգերներուն, թե խարցնեք իմ տղայից, թե անչին պես զայիվ ցերա։ Ընգերներ զի խարցնեցին,
քու խերկասա ընչի ես իդպես զայիվցեր։ Ես էլ ասի, դավրիշներ եկան մեր տուն, իմ խերասած ինոնց մեգլավ աղջիկ կնդեք, իմ տղային կարգեմ։ Էդ դավրիշներ ծեն չխանին, իմ խերն էլ չխարցնեց իլ։ Ես էլ խաց թաղիս տարա դավրիշներուն հոդեն, են մեկ դավրիշն ասավ, գիրեք թե էսա տղային որ մեկ աղջիկ հարմար կգա։ Են մեկ դավրիշ ասած չէ, մյուս ասած, մենք կացինք մալանցոց աղիտուն, ինոր աղջիկ խորոտ էր, են աղջիկ էսա տղին շատ հարմար կգա։ Էդ աղջկա մարախից ես էլ իսպես խիվանդացեր եմ։ Երբ որ ես պատմեցի ընկերներուն, թե ես աղջկա մարախից եմ եղեր, ընկերներ կացին իմ խոր պատմեցին, թե մալանցոց աղի մարախից է ընցկուն եղեր։ Իմ խերն էլ ելավ, 4 մարդ կանչեց, ասավ, դե եկեք ասեք մալանցոց աղեն որ երկրացիա, երթանք տեսնինք։ Էդ 4 մարդ գնացին ճում վան, ճում պաղեշ, մարդ սալուխա չետուր։ Ճամխեց պարսկաստանա կողմենել, հեչ մարդ սալուխա չետուր։ Վերջ դարձավ զի ասած, որտեղ ճամխեցի մարդ սալուխա չետուր, չկնդանք։ Ես էլ էլա, իմ խոր մեկ ծիմ կեր, ոչ մեկ մարդ չգխշներ խեցներ։ Հաշիցի տուր, խեցա, իմ սիլախքեր կապեցի, հայբեմ էլ ոսկի թալեցի ծիու թարկ։ Իմ խեր զիկ ասավ, զավակ, որ կիրթաս, չեղի էտացիուն յամպետ զանես, յամվոտ զանես, կե աշխարից կխանա իսացին, թախուր կամքով կելա։ Ես էլ ճանապար ընգա, ծինել իմպես կամաս կքելա, խավուցուն ոտաստակ չկոտրեր։ Ես էլ հրակա, մեկ զանգում զարկի ծիուն, վերջ էլ չտեսա, ծինզի դուար տարավ, մինչև իմ ուշադրություն եկավ վերեն, ծիու կամ զավթիցի, տեսա որ մեկ տաշտեմ կա, էլ որ մեկ կողքիր իշկեմ, մեր երկիր չերևար։ Չիմացա, թե որ մեկ աշխարհն է։ Կամաց գնացի մեկ խովվու մոտ, ասի խովիվ, մեր ուղտեր պիրած են, իստե, դու չես իմանար որտեղ տարած։ Խովիվն էլ զիկ ասաց, անչի դու չես գինա, էսի մալանցոց աղի երկիրն է, աստեղ մարդ գողութեն չեներ։ Ես էլ ասի փառք Տեր Աստված, թե ես ինգա մալանցոց աղի երկիր, ինչ կելնի թղելնի, իմ սիրտ խանգստացավ։ Խովվուն ասի, խովիվ, քիչ խաց բերուտենք, ես անոթի եմ։ Խաց կերա, խովվուն խարցնեցի, խովիվ, ես ոչխար, վիր ոչխարնա։ Խովիվն ասավ, ես ոչխար, մալանցոց աղի ոչխարնա։ Խովիվ, մալանցոց աղի տուն որտեղնա։ Խովիվ ասավ, էսա տաշտի մեջ մեկ հաղպուրեմ կա, անոնց վարաներ գոյն տեղնա, մեծ վարան կա վարաներ ու կելող, են գո մալանցոց աղի վարանա։ Ես կացի վարանի դուր կայնա։ Եկան իմ ծիու կելող պրնեցին, տարան ծին կապեցին, անձի էլ տարան, նստեցուցին վարանի մեջ, մինչև հիրիկվան լավ զի պատվեցին, խաց կերցուցին։ Հիրիկվան էլի մեջ հավար եղավ, թե գողեր մեր ուղտեր տարան։ Աղեն էլ զի տարավ մեկ հուրուշ վարան քնեցուց, ձիզանից գախտիկ էլան կացին ինոնց հավարի հետև։ Խլիսուն լուսցավ, ես էլ չեմ քներ, մինչև լուսուն իմ քուն չտարավ մարախից։ Խլիսուն աղիկնիկ եկավ զի կահվա էպեր, ես կահվեն չխմեցի։ Գնաց զի խաց էպեր, ես խացն էլ չկերա։ Աղիկնիկ իմ վերեն հրրկավ, ասավ թե դու ով ես, ես մալանցոց աղիկնիկն ելնեմ,
Քե խած պիրեմ չուտես, կահվա պիրեմ չխմես, դու որի տղին ես մսաֆր, իմ խած լավ չեր, չկիրար, կահվեն լավ չեր, չխմար, ասա խենք ընչի չկիրար, ընչի չխմար, ես էլ ասի, ես էլ մեկ մարդում տղա եմ, թալան եղավ, ընչի զիքիմաց չերիք, ես էլ երթեր հավարի հետև, եկավ իմ գլուխ պագեց, ասավ թե մսաֆր, մեզ ամոթա օրտու երթաս հավարի հետև, կարելիա օրտու երթաս բրինդար եղի, ես էլիլա խաց կերա իմ ծին խեցա կացի ճամբաղ, մեկ հուշիկ վոտ տրի իմ ծիու կող, Ձենզի փախցուց չում իմ խելք եկա վերես, ծիու գամ զավթեցի, մեկ էլ տեսա, մեկ սար իմ գելող ծին կանավ, ես ոչ գիտեմ ինչ սարա ինտեղ, որ իմ ծին կանավ, ես էլ մտացի ասի, իմ ծին զի շատ ահարեջ պիրեր, շատ ահարեջ պիրեր, տարնամ ետ իրթամ, թալան ետ ամնացեր, Էլա մինչև հիրիկուն կամաց ետ դարձա, թալան չտեսա, սպասեցի մինչև խլիսուն չում կեսավուր, նորեն թալան եկավ իմ հարեջ, տեսա որ 50 խոտ ծիավոր թալան տված ինոնց հարեջ կարնեն կգան, ես էլ կանչեցի էտ մարդերուն, ասի, էտա թալան կեսն տվեք զի, կեսն էլ ծե, Էդ մարդեր հեչ ծեմ չխանին, անգամ էլ կանչեցի, ասի, էտա թալան 2 փայձի, փայեմ ծե, էտոնք էլեմ ծեն չխանին, անգամ էլ ասի, 3 փայձի, փայեմ ծե, կանչելու պես էտոնց մեջեն 1-10 խատ ծիավոր չոքվան քշեցին վրզի, ես էլա, ասի իմ ծին տանեմ դեն, պիրեմ դեն, տա կծուցեմ որ կրվի մտնեմ, ծին են ու գլող իզար իմ սրտին, պոչնել էտ հալ իմ գլխուն, ես էլ չեր երևեր վերցիուն, պերվանք կրվու, ես 10-ն էլ ճարթեցի, մյուսներն էլ եկան իմ վերեն, կրվանք, մեկ սահաթից ետ 10-20 խատ մել ճարթեցի, մյուսներ փախան ազատվան, ես էլ թալան տվի իմ հարեջ, արի եկա աղի տուն, են ճարթված մարդերու ծիանք զինքեր, ինչ որ կարծա, արի եկա խետ, աղեն հուրուշ ճանապարով էր կացել, մերաս չեկավ, աղեն դարձավ եկավ տուն, խարցնեցին, թե էսա թալան դարձուցող ո՞ն ա եղեր, ասին, քու մսաֆրն ա եղեր, կացեր թալան դարձուցեր, աղեն ինոր կնգան ասավ, ընչի ճամխեցիր մեր մսաֆր թալանի հետևեն, թե նոր վնաս մեղեր, յան զարկվեր, յան բրինդար եղեր, դու ինչ ըխտազատվեր իմ ծերնեն, կնիկ ասավ, երիտասար ջհել մա, ես չկարծա զավթեր, էլավ եկավ, դե կանչեք մեր էլի ռսպիկ թխկան, կանչեցին, էնուանց ռսպիկ եկան վարանի մեջ նստան, խարցնեց աղեն ռսպիներուն, էսա մսաֆրին ինչ նվեր տանք, են մեկ ըխտիար ասավ, աղա, թե դու հնդուն ես, ես գիտեմ ենու նվերն ինչա, ասավ, իհարկե, ես ծեպիրիրեմ որ պամասեք, ինչ ասեք, ես կնդունեմ, ասավ, ենուար նվեր, քու աղջիկ պիտոր տանք, աղեն ասավ, իմ աղջկեն կեսուրմ կա, թե չէ ես խարիր աղջիկ կուրբան կենեմ ինոր, ասավ, աղա, քու աղջկե կսուրն ինչա, քու աղջիկ կսուր չունի, դու մեկ տիրասիր ես տտամ իմ աղբոր լաճուն, ու աղբոր լաճն էլ ծերերա եսա 2 տարի ընգերա սարեր, Վավ կա ուզա դու կասես թե կսուր կա իմ աղջկեն,
ու աղջիկ կսուր չունի։ Աղեն էլ ասաց. որ դուք հարմար կտիսնաք, ես էլ կտամ։ Էլան աղջիկ պսակեցին վերզի։ Աղեն 10 հատ երիտասարդ է տուր զի ընգեր։ Ամեն օր կերթամնեջիր կենեմ կգամ։ Իմ զոնքաչ, իմաներ տղիկներ, անցքում զի գսիրին, որ ես կեր ճանապարի կես, կգեն իմ հառեջ։ Ան մեկ օր եկանք, մարդ չեկավ իմ հառեջ իմաներ ուջ խլղից։ Ես իլ իմ ընգերներուն ասի, իմաներ ուջ տուն խիվանդ չակեր, հեսուր մեր հառեջ մարդ չեկավ։ Ընգերներ ասին, չէ, մարդ խիվանդ չակեր։ Եկանք վարանի մեջ, որ տեսա իմաներ իմ զոնքաչ նստած են, գլոխներ կոխած են։ Իշկեցի վարանի մեկ էլ կուշտ, թե մեկ չոլախ մարդ եմ, ենու ջանդակին պես սև, ինոր գլոխ խնջ կողով եմ, ինու ջանդակ արն թաղ, միննեք փոստեմ կապեր գոգոգ։ Նստեր իտ ատեղ, ինոր գլոխ տրեր իմ կնգան ծնգան վերեն։ Ես էլ օր տեսա, զի ասաց, մալանցոց աղի պեսեն դու ես, որ եկեր ես իմ նշանածն առեր ես։ Ու էթող վարանից դուս ընգավ։ Աղեն էլ ասաց, ես կասեր իմ աղջկան էբմ կա, դու կասեք չէ։ Դե եկեք էսա չոլախի ծերնից ազատեք։ Աղեն էլավ ռսպիկ կանչեց իպեր։ Ասաց, եկեք ճանապար եմ կնդեք, չոլախ թուղեր կացերատուս, քանի չեկեր։ Ենոնքնել ասին, աղա, թե կե մեկ լավ ծին կա, մեկն էլ կուպեսին կա, բեր կու աղջիկ կուպեսին խեցու ճամխատ թղեր թան։ Աղեն էլավ լավ ծին էպեր հուր աղջիկ խեցավ, ես էլ իմ խեցամ։ Ինգանք ճանապարին, եկանք հաղպերներու վերեն, ես էլ ասի, աստեղ քիչ խանգստանանք։ Անտեղ ծիանք թողինք արծացին, մենք էլ նստանք խաց մաց կերանք։ Մեկ էլ տեսանք, չոլախ ենտեղեն եկավ։ Չոլախ օր եկավ, մենք իլանք ծիանք խեցանք օր տպախենք։ Եկավ, մե մոտացավ։ Չկարողացանք փախինք ծերնեն պրծինք։ Ես էլ տարցա, իմ ճակ քաշեցի, 6 խատ ամանջա զարկեցի, ոչինչ օգուտ չերած, եկավ իմ խետ։ Ես էլ տարցա, իմ ռամտրի մեջ իմ ծիու 2 ականջ։ Ռամտրի մեջ ենոր սրտին, քանի իմ ուժներ զարկի, օգուտ չերած։ Պրնեց իմ ռամ կոտրեց։ Ես էլ ծին տարցուցի տպախեր, խասավ հետևանց իմ ծիու պոչ պրնեց։ Ծերը թալ, ձի ծիու ծեպեր տակ։ Ձի դիրկետին իմ ծերքեր կապեց, ձի տսպաներ, իմ կնիկ չեթող։ Իմ ոտներն էլ կապեց, ձի էթող ենտեղ, առավ իմ կնիկ կնաց։ Խովիվ մերևած ենտեղ են։ Կանչեցի խովվուն ասի, արի իմ ծերքեր, իմ ոտներ հարցրա։ Խովիվ եկավ, իմ ոտներ, իմ ծերքեր հարցրեց։ Խովիվ ասավ, ինուար մենակ աչքերուն դեպ կդիպի, էչե հուրուշտեղ օգուտ չեներ։ Ես էլ ասի, խովիվ, ինի կնաց ախր, հապա ինու տեղ որտեղնա, դուր կմնա։ Խովիվ ասաց, ենի ծուրա, 2 տարիա ընգերա սարեր, ին ամիշի մեջ կմնա։ Ես էլա կացի մեշի պեջ, տեսա որ իմ կնիկ նստեր էր, ենի ուր կելող տարեր էր վեր կնգան ծնգան կներ էր։ Կնիկ զիծերով երաս թեմի կար։ Ես էլ կնգան իշմարերի, թե ծեն մխաներ, ես կամ ենու մոտ։ Ես կացի, կոչեմ տրի կետին, ենու կելող տրի վեր կոչին, բիրի 2 շիշ տրի կրակ կար մրցուցի, էտ շշեր տվի իմ սրտին, տրի ենոր 2 աչիչ վերեն ընգա վերեն։
Ինչքան իմ ուժն էր, զի թողի վեր շշին, շշեր աչքեր ծակեցին, մտան կոճի մեջ։ Էն բուրոց քաշեց մի քշիշ էզար դիպավ իմ կելող։ Էսա էն յարենա, որ կմնա չում էսօր։ Ճաղցպան, էսա էն յարենա։ Ես ընկեր եմ ինտեղ մինչև հիրիկվան։ Իմ կնիկ, իմ կելող քավեր էր, կապեր էր։ Հիրիկուն հիշարցա, առա իմ կնիկ եկա։ Մինչև ես եկա, իմ խեր աղութնից էցկաց իմ կեղացիկ։ Ճաղցպան, ես եկեր եմ մեր կեղ, իմ խեր նորեն տրեր եմ աղութնի վիրեն։ Էս աղում պերեր եմ աստեղ կաղամ, որ հորեն խարիչ մարդ կգան իմ տեսութեն։ Դու ընչի դուր չկպաներ։ Ճաղցպան ասավ, ես իրեք մարդ չուզեցիմ պանալ։ Էնու անքել ասին, մենք հախու դուր չպացինք։ Մարդ ձեն չեխան։ Առավուր աղուն գնաց տուն։